կարիքոր ինչ-որ գաղտնիք կա։ Չէի ուզում ասել, քանի դեռ հիվանդանոցում էի։ Իհարկե հանգամանքները դեռ պարզաբանված չեն, բայց ոնց հասկանում ենք, Ռուբենը հարվածել է, տղան մահացել է։ Եթե ուզում ես այդտեղ հանգիստ ապրես, պետք է գլուխդ կախ, որ համար դերով քաշես ու Իրանից հեռու։ Կեսօրից հետո սպասում եմ։ Կոշտնել սպան։ Պիտի գաս իմ հետ, այ անուղեղ։ Ես քո հետ ոչ մի տեղ չեմ գա, թող։ Լավ թող աղջկան անասուն։